Ավելի փաստաբանական գրասենյակ հավաստագիր տրվում է մարգարիտ։ Օրերս ավելյուս փաստաբանական գրասենյակում կարևոր միջոցառում էր։ Հավաստագրեր հանձնվեցին իրավաբանի մասնագիտական հմտությունների զարգացում թեմայով պրակտիկ դասընթացի առաջին խմբի մասնակիցներին, որոնք մեկ ամսվա ընթացքում մասնակցել են դասընթացին, ստացել տեսական գիտելիքներ ու գործնական հմտություններ, կատարել տրված հանձնարարությունները և ներկայացրել դասընթացավարին։ Հավաստագրերը հանձնելուց առաջ դասընթացավար, Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի փաստաբան, իրավական գիտությունների թեկնածու դոցենտ Ավետիք Հարությունյանը շնորհակալություն է հայտնել մասնակիցներին վստահության ու ակտիվ մասնակցության համար, հավաստացնելով, որ արվել է հնարավորը փոխանցելու անհրաժեշտ մրցունակ ու աշխատաշուկայում պահանջված գիտելիքներն ու գործնական հմտություններ։ Համոզված եմ նաև, որ ձեր ստացած գիտելիքները, հատկապես պրակտիկ հմտությունները, իրականում պետք կգան ձեր գործնական ընթացքում, ավելի ուժեղ մասնագետ կլինեք և կկարողանաք հետևողականորեն քայլ առ քայլ հասնել ձեր ավելի մեծ նպատակներին։ Ես ուզում եմ մասնակիցներիդ շնորհակալություն հայտնել։ Դասընթացի բոլոր մասնակիցներն իրենց հերթին շնորհակալություն հայտնեցին դասընթացավար Ավետիք Հարությունյանին նման թեմայով դասընթաց կազմակերպելու, պրակտիկ առաջադրանքներ տալու, դրանք ստուգելու, անձնական փորձով կիսվելու, ինչպես նաև իրենց սպասումներն արդարացնելու համար։ Ձեր կարիքները ամբողջությամբ արդարացան, քանի որ այն իրավաբանական փաստաթղթերը, որոնք մենք մանրակրկիտ կերպով ուսումնասիրեցինք, նաև մեր ձեռքով հավաքեցինք, գրեցինք, չէինք ուսումնասիրել կոնկրետ ես հա, չէի ուսումնասիրել, չէի անցել ուղում, ու շատ լավ էր, որ ես կարողացա դրանց տիրապետել այստեղ ձեր շնորհիվ։ Շատ շնորհակալություն։ Դա իրոք ինձ համար մեծ փորձ էր, երբ շարունակ եմ նորից աշխատել, խոստանում եմ նաև ուսանողներին, սովորեցնել եմ հաստատիքներ կազմել։ Նպատակը մեկն էր, որ հնարավորինս ավելի արագ փաստաթղթերի կազման ընթացքում կողնորոշվես, ավելի արագ կարողանաս դրանք կարդալ, հասկանալ, վերդուծել, հա, կազմել, ինչը բնականաբար շատ արդյունավետ է ունի համար, հատկապես, որովհետև գիտե ինչ էի ուզում, եկա ստացա։ Մարսարյանի հետ կապված յուրաքանչյուր հարցերը պլյուս աշխատանք փնտրելու հետ կապված խնդիրներով ավելի հեշտ կլինի մոտ ամեն ինչ արդարել։ Շատ բասովորեցի, փաստաթղթեր ենք սովորի կազմել, ինչին ինքս էլ ծանոթ չեմ եղել շատերին, ու վստահացի շնորհիվ ծուր հնարավորություն անձեռնում է ծանոթանալ ու կազմել այդ փաստաթղթերը, ինչը որպես սկսնակ իրավաբանի կարծում շատ կարևոր էր, ինչի համար շնորհակալ եմ։ Նշենք, որ բաց է դասընթացի երկրորդ խմբի նախագրանցումը, շտապ եք գրանցվել մինչև 2024 թվականի մայիսի 31-ը։ Մասնակցելու համար պետք է պարտադիր գրանցվել անցնելով տեսանյութին կից հղմամբ։